Սիրելի այլենակիցներ, քննարկվում է պետական սահմանի մասին օրենքում փոփոխությունների եւ լրացումների հարցը։ Ինքնին մշակված օրենքի նախագիծը որպես այդպիսին խնդիր չի առաջացնում, այլ հարցը, որ այն փոփոխությունները, որոնք ներկայացվել են, առարկան, որին այն վերաբերում են, այսինքն պետական սահմանին, բոլորս էլ գիտակցում ենք, թե ինչ լուրջ խնդիրների առջև է կանգնած։ Դա, կարծում եմ, բոլորիս խնդիրը պետք է լինի, եւ դրա նկատմամբ միջոցներն էլ պետք է լինեն իսկապես համապետական, համազգային եւ պետական շահից բխող։ Ես պատահական չէ, որ մարդու իրավունքների պաշտպանի կողմից հայտարարության հանգամանքը վկայակոչեցի եւ հայտարարությունը ուղղակիորեն վերաբերում էր հենց հերթական պետական սահմանի վերաբերյալ խնդիրներին։ Եվ ՊՆ-ի նման բնույթի արձագանքը որևէ կերպ չի կարող բխել այն ելակետից, որը ես քիչ առաջ նշեցի։ Պետական սահմանի մասին օրենքի տրամաբանությունից ելնելով, կարծում եմ նաև հենց շատ ու շատ, նաև կարելի ասել դետալներ էական նշանակություն ունեն, նաև մարդկային որոշակի դետալներ։ Ես ինքս օրինակ ուրشادիր չէի, բայց փաստորեն Վահագն Ալեքսանյանը իր ելույթներից մեկի ընթացքում, հենց վերջերս ունեցած ելույթի, օրինակ հիշատակում էր գործընկերոջ Աննա Գրիգորյանին, դնենք մի կողմ, որ Աննա Գրիգորյանը դալիճում չէր այդ պահին, բայց Աննա Գրիգորյանի ամուսնուն հիշատակելը, այդ ի՞նչ մոտ է։ Էլի շեղվում եք թեմայի սպան։ Ես իդե ընդունում եմ, որ որոշակիորեն շեղվում եմ, բայց ես հատուկ դրա համար նշեցի։ Օրենքի, ցանկացած օրենքի վերաբերյալ քննարկումն էլ հարցն է, ինչ որ որոշակի նորմերի սահմանափակում պետքա ունենա։ Ու այդ սահմանափակումները բարձրաձայնելը, ինչպես օրինակ, ընտանիքի անդամին չհիշատակելը ցանկացած իրավիճակում։ Առնվազն մեզանից ոչ մեկ դեռ մեկի ընտանիքի անդամին չի հիշատակում։ Ինչ որ գծեր կան, չէ՞, ու դա կարծում եմ նաև հենց օրենքի ու ցանկացած օրենքի նախագծի քննարկման տիրույթում կարա եւ դիտարկվի որպես թեմային վերաբերող։